20 թվականի 44-օրյա պատերազմից հետո ինձ ուղված ամենամեծ քննադատությունը այն էր, որ ես հայտարարել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ, դա ընդամենը մի բանի մասին էր վկայում։ Եվ ընդ որում այդ քննադատության հեղինակները Հայաստանը երկար տարիներ ղեկավարած մարդիկ էին, սկսած 1990 թվականից։ Դա վկայում էր մի բանի մասին, որ Հայաստանի Հանրապետության անկախության առաջին օրից սկսած, ըստ էության, Հայաստանի Հանրապետության անկախության հիմունքները հետևականորեն քայքայվել և փլուզվել են, որովհետև հռչակագրի ընդունման առաջին օրից հետո փաստորեն այս ծրագրից հրաժարում է տեղի ունեցել հետևականորեն. Այն ժամանակ, երբ 1991 թվականին Լեռնային Ղարաբաղը հռչակում էր անկախություն, այն ժամանակ, երբ բանակցային գործընթացում այս ծրագրից կատարելապես կատարյալ հրաժարում տեղի ունեցավ, և այն ժամանակ, երբ բազմիցս ասել եմ, որ 2007 թվականին մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք ընդունելով Հայաստանում իշխող ուժը և մարդիկ ըստ էության ոչնչացրին նաև Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակման իրավական հիմքերը։ Եվ մենք ըստ էության իշխանության գալով, առերեսվելով այս իրավիճակի հետ, փորձեցինք, մեզնից կախված ամեն ինչը արեցինք, որպեսի Հայաստանի պետականության հիմունքները, ինչպես սամարության ոչ փոփոխելի հոդվածները, այնպես էլ պետականության հիմունքները նորոգելու մասին։ Այս թուղթը, որից ես կարդում եմ, դա ուղղակի թուղթ չէ, ուղղակի հայտարարություն չի, դա Հայաստանի Հանրապետության հիմնարար և հիմնադիր փաստաթուղթն է Հայաստանի Հանրապետության օրենսդրության մաս։ Եվ մենք ըստ էության արձանագրեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը պետական իշխանության մակարդակով 1990 թվականից մինչև 2018 թվականը հետևողականորեն հրաժարվել և քայքայել է պետության հիմունքները։ Այդ հետո պարզեցինք, որ նույնիսկ մենք մեր բոլոր ջանքերով այլևս ի վիճակի չենք վերականգնել, և պարզվեց, որ ոչ մեկ ընդհանրապես չի ուզում վերականգնել։ Հակառակ դեպքում այդ քննադատությունները այդ շեշտադրումներով չէին հնչի, որովհետև երբ որ մեզ քննադատում են, այդ քննադատության ընթացքում ես խնդրում եմ աղմուկի մեջ շատ կարևոր ուշադրություն դարձրեք ենթատեքստերին և բառերի գենետիկային։ Քննադատներից մեկն ասում է, դե երբ որ Ադրբեջանը հույսը կտրեց, որ բանակցային ճանապարհով կկարողանա հասնել նրան, ինչին ուզում է, այդ պատճառով պատերազմը տեղի ունեցավ։ Եվ ոմանք սա կրկնում են, բայց ի՞նչ է նշանակում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց ողջ գործունեության ընթացքում մի գիծ են տարել Ադրբեջանին շարունակաբար հույս տալ, որ իրենք առանց պատերազմի կկարողանան հասնել նրան, ինչին ուզում են։ Առաջին հայացքից սա կարող է թվալ շատ խելացի քաղաքականություն, որտեղ հույս ես տալիս ուղարկում, հույս ես տալիս ուղարկում։ Այո, դա կարելի անել մեկ անգամ, այո, դա կարելի անել երկու անգամ, այո, դա կարելի անել 10 անգամ, այո, դա կարելի է նույնիսկ անել 20 անգամ, բայց դա պետք է ավարտ ունենա։ Եվ 2018 թվականին այն ժամանակ իշխանության բարձրագույն ներկայացուցիչ ընտրվելու հավակնություն ունեցող անձը ըստ էության արձանագրեց
այդ ավարտը 2018 թվականի ապրիլին։ Եվ ես սրա մասին բազմիցս խոսել եմ։ Անդրադառնալով կուսակցության ծրագրին հիմնադիր ուզում եմ հետևյալը ընդգծել։ Ղարաբաղի հարցի 4 էկետը մեր հիմնադիր ծրագրի։ Ղարաբաղի հարցի կարգավորման որևէ ծրագրի իրագործում հնարավոր է միայն Լեռնային Ղարաբաղի բանակցային լիարժեք կողմի կարգավիճակի վերականգնմամբ, առանց որի համաձայնության հարցի կարգավորման որևէ տարբերակ չի կարող համարել դերույթը ընդունված։ Իմ վարչապետ ընտրվելուց հետո իմ առաջնային ջանքերը ուղված են եղել Լեռնային Ղարաբաղի բանակցային բանակցողի կարգավիճակի վերականգնմանը։ Եվ մենք էստեղ էլ հավատարիմ ենք մնացել մեր տեքստերին, բայց ինչ պարզվեց արդյունքում, պարզվեց, որ այս բոլոր պատմությունները այլևս դուրս են Հայաստանի Հանրապետության վերահսկողությունից, որտեղ Հայաստանի Հանրապետությունը շուրջ 30 տարվա բանակցությունների արդյունքում կորցրել է ամբողջ վերահսկողությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի վերաբերյալ։ Պարզվեց, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս որևէ բան այդ համատեքստում չի որոշում, և միակ բանը, որ կարող է որոշել, դա հլու կատարել այդ տեղերում կատարվող և կայացված որոշումները։ Եվ այո, եթե մենք սխալ ենք արել, այդ սխալը հետևյալի մեջ է, որ մենք չենք հնազանդվել այդ որոշումներին, բայց դա այդպես վարվել ենք ոչ միայն Լեռնային Ղարաբաղի խնդրի համատեքստում, այդպես վարվել ենք, որովհետև հասկացել ենք, որ դրանով կկործնենք ինքնիշխանությունը և պետականությունը։ Մենք հասկացել ենք, որ իրականում գուցե Ղարաբաղի հարցը ամբողջ պատմությունը չէ, և պատմության մնացած մասը վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը, նրա անկախությանը, ինքնիշխանությանը և սուվերենությանը։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ ինչպես մեր կուսակցության հիմնադիր փաստաթղթերում, այսօր էլ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, սուվերենությունը մեզ համար բարձրագույն նպատակ է, և մենք այսօր բարձր և հստակ պիտի հայտարարենք և արձանագրենք, որ որևէ պարագայում մեր պետականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր սուվերենությունն ու անկախությունը որևէ մեկի չենք զիջի, և մենք կուսակցություն ենք, որը պիտի տեր կանգնի անկախությանը, ինքնիշխանությանը, պետականությանը։ Բայց նաև անկախ